Երկին այսօրի թողարկման այս հատվածում հարցազրույցների ձևաչափով հաղորդաշարն է մեկնարկում եւ այս պահին հյուրընկալել են ԳՊՀ Սամնադրական իրավունքի ամբիոնի վարիչ Վարդան Այվազյանին։ Բարի երեկո, պարոն Այվազյան։ Այսօր արդեն ականատես եղանք, որ Սամնադրական դատարանում սահմանված կարգով ընդունել են Վահե Գրիգորյանին եւ հենց այդ ժամանակահատվածում նաեւ Հրայր Թովմասյանն էր ներսում։ Ինչ կարող եք ասել, սա արդյոք օրենքի խախտումներ չեն։ Օրենքի խախտումներ չեն, եթե Վահե Գրիգորյանը գտնվում է փաստացի սահմանադրական դատարանում եւ Հրայր Թովմասյանն է այնտեղ գտնվում, սա նորմալ օրինական վիճակն է։ Այլ է խնդիրը կապված Վահե Գրիգորյանի հայտարարության հետ։ Այդ հայտարարությունը արդեն սահմանադրության օրենքների եւ տրամաբանության տիրույթից դուրս է։ Եկեք մանրամասնենք։ Շատ լավ, ուրեմն ինչպես տեսանք ազգային ժողովի նիստի ժամանակ ընտրվելուց հետո երտնակալության արարողությանից հետո Վահե Գրիգորյանը հայտարարեց, որ ըստ էության սահմանադրական դատարանը ինքն էլ հետը վերցրած ունի երկու դատավոր եւ սահմանադրական դատարանը 7 անդամներ, որոնց համարեց, որ նրանք սահմանադրական դատարանի դատավորի կարգավիճակ չունեն, քանի որ դատավորներից մեկը արձակուրդում է, ինքը իրեն հրճակեց որպես սահմանադրական դատարանի նախագահ։ Նման որևէ իրավակարգավորում մեր սահմանադրությամբ եւ սահմանադրական դատարանի մասին օրենքով գոյություն չունի, եւ մյուս կողմից էլ Վահե Գրիգորյանի այդ կարծիքը, կարծում եմ, դա անձնական սուբյեկտիվ կարծիք է եւ առանձնապես անհրաժեշտություն չկա դրան մեծ նշանակություն տալու եւ լայն քննարկումների առարկա դարձնելու։ Ինչ է կարծում, օրենքում արդյոք բացեր ունենք այս առումով։ Այս առումով մենք օրենքում բացեր չունենք, դեռ ավելին ասեմ, սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքը հստակ նախատեսում է նաև իրավական ներգործության միջոցները, եւ ըստ էության, եթե Վահե Գրիգորյանը քաղաքական հայտարարություններ է անում եւ նշում, որ սահմանադրական դատարանի անդամները սահմանադրական դատարանի դատավոր չեն, ըստ էության սա խիստ քաղաքական հայտարարություն է, քաղաքական ուղղվածություն ունի, ինչի ապացույցներ նրա այս հայտարարության արդյունքում ազգային ժողովի քաղաքական մեծամասնության ծափողջույնների առկայությունը։ Եվ բնականաբար այս պարագայում սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքը հստակ իրավունք է վերապահում սահմանադրական դատարանի դատավորի լիազորությունները դադարեցնելու առումով։ Հիմքերից մեկը դա կարգապահական էական խախտումն է, իսկ կարգապահական էական խախտման տակ օրենքը հասկանում է սահմանադրական դատարանի դատավորին անհարիր ցանկացած գործողություն, հիմա ըստ որը հեղինակազրկում է սահմանադրական դատարանին։ Հիմա ըստ էության Վահե Գրիգորյանի հայտարարությունները իրապես հեղինակազրկում են սահմանադրական դատարանին, եւ այս հիմքով սահմանադրական դատարանի այդ 7 դատավորները կարող են քվեարկել եւ դադարեցնել Վահե Գրիգորյանի լիազորությունները։ Նույն հաջողությամբ նաեւ հնարավոր է Հրայր Թովմասյանի լիազորությունները դադարեցնել։ Այ Հրայր Թովմասը նույն հաջողությամբ կարող են դադարեցնել, եթե հիմքեր ունենան Հրայր Թովմասյանի լիազորությունները դադարեցնելու համար։ Տվյալ դեպքում հիմքը համարվում է Վահե Գրիգորյանի այդ հայտարարությունը, որը վարկաբեկում է սահմանադրական դատարանի հեղինակությունը։ Այսօր Դավիթ Հարությունյանն էր գրառում կատարել, նշելով, որ օրենքները պետք է լավ ընթերցել, որպեսզի հասկանալ, թե ինչ է կատարվում, եւ Հրայր Թովմասյանը պետք է շարունակի կառավել, իսկ Վահե Գրիգորյանինը սխալ է արդեն սկիզբը դրված։ Ինչ կասեք, արդյոք այս հայտարարությունը արդեն ազդանշան չէ, որ օրենքի փոփոխությունը պետք է լիներ։ Գիտեք ինչ, այս հայտարարությունը շատ նորմալ հայտարարություն է, որ օրենքները պետք է ուշադիր կարդալ, այսինքն օրենքները որևէ նման իրավազորություն չունի Վահե Գրիգորյանը իրեն հրճակելու սահմանադրական դատարանի նախագահ, իսկ այս նախագահի ստորագրությունը արդեն կար, որպեսզի նա նախագահը նրան առաջադրել է որպես սահմանադրական դատարանի դատավոր, եւ ազգային ժողովը ընտրել է նախագահը, ուրիշ որևէ իրավասություն չունի այս ոլորտում։ Եվ նրա գտնվել այնտեղ, այսինքն անօրինական է այս դեպքում։ Նա այնտեղ գտնվում է որպես օրինական սահմանադրական դատարանի ընտրված դատավոր, այլ ոչ թե սահմանադրական դատարանի նախագահ։ Անօրինականը իրեն նախագահ հրճակելն է,
Բայց նա օրինական հիմքերով որպես սահմանադրական դատանի դատավոր գտնվում է սահմանադրական դատարանում, այստեղ որևէ արտառոց բան չկա։ Այսօր նաև ցույցեր եղան, որ խնդրում են, որպեսզի Հրայր Թոմասյանը այնտեղից գնա, քանի որ արդեն Վահայ Գրիգորյանն այնտեղ է, Վաղ Առավոտյան արդեն այնտեղ է եղել։ Ինչպես կգնահատեք այդ ամենը։ Գիտեք ինչ, ցանկացած գործընթաց ես միշտ ասել եմ եւ կրկնում եմ, բացառապես պետք է լինի սահմանադրության եւ օրենքների տիրույթում։ Ցանկացած սահմանադրությունից եւ օրենքներից դուրս գործընթաց հանգեցնում է քաոսի եւ վատ հետևանքների։ Տվյալ պարագայում Հրայր Թովմասյանից ազատվելու միակ օրինական ճանապարհը այսօր վերջինիս կողմից հրաժարական ներկայացնելն է։ Եթե նա հրաժարական չներկայացնի, որևէ օրինական հիմքով չեն կարող Հրայր Թովմասյանին ազատել սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնից։ Եվ այս առումով պահանջները քաղաքացիների եւ այլն դա արդեն իրավական հիմք չունի, որպեսզի այդ պահանջների հիման վրա նրան ազատեն նա պաշտոնից։ Եվ այդ պահանջները, գիտեք, բոլոր դեպքերում հիմնավորում են հանրությունը վստահություն չունի, իսկ այդ վստահություն կոչվածը գեղարվեստական որպես կատեգորիա չի կարող հիմք հանդիսանալ, այլ վստահությունը իրավական կատեգորիա է եւ նրա բացառիկ հիմքը պետք է լինի տրամաբանությունը։ Եթե տրամաբանություն չկա այդ պահանջի մեջ, կամ վստահության հիմնավորում չկա անվստահության, եթե որևէ մեկին չես վստահում կամ կառույցին, պետք է տրամաբանորեն հիմնավորես, բերես փաստեր, որն է պատճառը, որ չես վստահում, եւ այդ փաստերն էլ պատճառներն էլ պետք է լինեն օրինական։ Եթե դրանք բացակայում են, ցանկացած պահանջ կլինի հակասահմանադրական, եւ ցավոք սրտի տեսեք ինչ է ստացվում, որ եթե նման պարագայում սահմանադրության եւ օրենքների խախտումներ իշխանությունը իրեն կարող է թույլ տալ այնքան ժամանակ, քանի դեռ իշխանության է, բայց սա որպես վատ օրինակ ծառայելու է հասարակության մյուս անդամներին, եւ ցանկացած շարքային քաղաքացի նույնպես կմտածի, եթե իշխանության ներկայացիչները իրենց թույլ են տալիս խախտել սահմանադրության օրենքները, նրանք նույնպես իրենց իրավունք կվերապահեն, եւ այս պարագայում հետևանքները կլինեն քաոսային։ Դրա համար պետք է ցանկացած պարագայում ցանկացած գործողություն կատարելիս առաջնորդվել բացառապես սահմանադրությամբ եւ օրենքներով։ Եվս մեկ հարց, ինչպես է կարծում ծանրական դատարանի նախագահը եւ անդամները, ինչպիսին պետք է լինեն, որպեսզի վստահությունը ամբողջովին նրանց կողմը լինի։ Սահմանադրական դատարանի նախագահը եւ անդամները պետք է լինեն բացառապես իրավունքի ոլորտի ֆունդամենտալ խորը գիտելիք ունեցող անհատներ, քաղաքականությունից, քաղաքականացվածությունից հազարավոր կիլոմետր հեռու գտնվեն, եւ ընդհանրապես նրանց հիմնական առաքելությունը պետք է լինի ապահովել սահմանադրության որպես երկրի հիմնական օրենքի գերակայությունը։ Ցանկացած նմանատիպ քաղաքական հայտարարություններ, գործունեություն եւ այլն անթույլատրելի են սահմանադրական դատարանի դատավորների համար։ Նախկին իշխանությունների օրոք այսպիսի եւս մի տեսակետ կար, որ իշխանությունը գալով բերում են իրենց նախագահներին եւ իրենց ղեկավարական կազմին։ Այսօր եւս կարծես թե իշխանության թևի մեծ մասը ընտրեց հենց իր ներկայացուցչին։ Ինչպես կարելի է այդ մոդելից հեռանալ։ Գիտեք ինչ, իշխանության ներկայացուցիչները օբյեկտիվորեն, օրինաչափորեն գալիս են ընտրությունների արդյունքում հաղթանակ տանելու շնորհիվ օրենսդիր եւ գործադիր իշխանություններում, բայց այս առումով դատական իշխանությունը պետք է լինի խիստ անձեռնմխելի, եւ իշխանությունների, քաղաքական իշխանությունների փոփոխությունը չպետք է սասանի դատական իշխանությունը։ Ես ոչ թե նկատի ունեմ դատական իշխանության պաշտոնյաներին, այլ նկատի ունեմ այդ իշխանության ինստիտուցիոնալ կայունությունը։ Ինչի համար եմ ասում, տեսեք, նմանատիպ հայտարարություններով ըստ էության սահմանադրական դատարանը որպես ինստիտուցիոնալ կառույց հեղինակազրկվում եւ զրոյանում է։ Եվ տեսեք, շատերը առանց իրական պատկերացում ունենալու այդ կառույցի գործառնական առաքելության մասին կարևորագույն, ասենք, դրա արդյունքում կարող է արդեն մի գեղեցիկ օր նույն ժողովուրդը հանրահավաք անել, պահանջել, որ ընդհանրապես վերացնենք սահմանադրական դատարանը, մեզ պետք չի։ Ընդհանրապես վերացնենք նախագահի ինստիտուտը, մեզ նախագահ պետք չի։
Եվ հերթով կհասնեն ազգային ժողովին, ժողովրդավարությունը կվերացնեն, պետականությունը կվերացնեն եւ այլն։ Դրա համար եմ ասում, պետական կառույցները դրանք կենցաղային մտածելակերպի մակարդակում անթույլատրելի են դրանց վերաբերյալ կարծիքներ հայտնել, գործողություններ կատարել, որը ցանկացած պարագայում պետականության համար հղի է վտանգավոր հետևանքներով։ Իսկ որն է բուն առաքելությունը, ասացիք, որ իրենք պետք է իրենց առաքելությունը կատարեն։ Բուն առաքելությունը սահմանադրության գերակայության ապահովելն է։ Այսինքն պետք է հստակ խորը գիտելիքներ ունենան իրավունքի էության վերաբերյալ, ինչի համար եմ ասում, որովհետև սահմանադրությունը ինքը իրավունքի նյութականացված դրսևորումն է։ Իսկ իրավունքի էության վերաբերյալ խորը գիտելիքների բացակայության պարագայում յուրաքանչյուր ոք, պատկերացրեք սահմանադրական դատանի յուրաքանչյուր դատավոր, իր սուբյեկտիվ սակավ գիտելիքների արդյունքում սուբյեկտիվ մեկնաբանի սահմանադրությունը եւ օրենքները, հենց իրավունքի հասկացությունը սուբյեկտիվ ընկալի եւ մենք արդյունքում ունենալու ենք քաոս։ Այսօրվա մեր եւ համաշխարային մասշտաբով եւ ներպետական առումով ամենակարևոր պատճառներից մեկը հենց իրավունքի էության ոչ միանշանակ ընկալումն է, որ յուրաքանչյուր պետության ղեկավար ինքը սուբյեկտիվ մեկնաբանում է իրավունքը եւ ըստ էության իրավունքի իր էությունից դուրս գալով դառնում է ամենաթողություն։ Սա է հիմնական խնդիրը, որ սահմանադրական դատանը կոչված է թույլ չտալու ամենաթողությունը։ Պարոն Ավեյզյան, ինչ կասեք բարձրագույն դատական խորհրդի մասին, որը որ հրաժարականներով է լցվել վերջին շրջանում։ Տեսեք, բարձրագույն դատական խորհրդի հրաժարականները անկախ այդ հրաժարականների պատճառներից ճնշում եղել է, չի եղել եւ այլն, դա մեր խնդիրը չի եւ չենք էլ ուզում խորանալ, բայց դա սահմանադրական օրինական հիմքն է։ Դա բարձրագույն դատական խորհրդի անդամի իրավունքն է, նա հրաժարական է տվել, հրաժարվել է իր պաշտոնից եւ սահմանադրությամբ նախատեսված ընթացակարգով նրանց թափուր տեղերը կհամալրվեն։ Սակայն քաղաքական ոչինչ չեք տեսնում այդտեղ։ Գուցե քաղաքական կա, բայց այդ քաղաքականը առերևույթ այնպես ցցուն չի, ինչպես սահմանադրական դատարանի պարագայում, ասենք բարձրագույն դատական խորհրդի գործունեության կամ անդամների վերաբերյալ նմանատիպ հակասահմանադրական անտրամաբանական հայտարարություններ չեն եղել եւ ըստ էության այս պարագայում իշխանությանը եթե փորձեն մեղադրել, ապա նա այս առումով բավականին ախոցելի կլինի, որովհետեւ բոլոր ընթացակարգերը սահմանադրության եւ օրենքների շրջանակներում են, ինչը չենք ասի արդեն սահմանադրական դատանի դատավորի պարագայում։ Շնորհակալություն, պարոն Այվազյան, նշենք, որ այսօր, ինչպես տեսանք, պատգամավորները իմ քայլականների եւս զարմացած էին Վահե Գրիգորյանի հայտարարություններից եւ ասում են, որ չեն կարող մեկնաբանել, թե ինչու այդպիսի հայտարարություններ հնչեցին։ Զարմանքի սափահարեցին իրենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Երկինն այսօրի թողարկման այս հատվածում հզրուցեցինք ԵՊՀ Սահմանադրական Իրավունքի Ամբիոնի Վարիչ Վարդան Այվազյանի հետ։ Դեռ կհանդիպենք։